Կրիպտոարժույթ օգտագործելը հիմնովին տարբերվում է on-line banking-ի ծառայություններից, որոնց դուք գուցե սովորեք։ Եթե փորձեք օգտագործել կրիպտոարժույթը, ինչպես կօգտագործեք PayPal-ը կամ ձեր on-line banking-ի պորտալը, կհանդիպեք մի շարք խնդիրների, որոնք ամբողջովին ավելորդ են։ Այս արժեքների եւ գաղափարների ամենամեծ սխալը պահարության ծառայություններից օգտվելն է, որոնք պահում են ձեր մասնավոր բանալիները։ Չունես բանալի, չունես կրիպտոարժույթ, արտահայտությունն այնքան հզոր է կրիպտոաշխարհում, որովհետև սա է կրիպտոարժույթը հիմնովին տարբերում ֆիզիկական գումարից։ Անհրաժեշտ չէ որևէ մեկին վստահել, այնպես որ այդպես մի վարվեք։ Կրիպտոարժույթը նախագծված է որպես անվստահելի։ Որքան շատ մարդկանց վստահեք, այնքան շատ կհիասթափվեք։ Այն իրենից հակաստեցության ռիսկ է ներկայացնում, այսինքն ցանկացած պատ բան, որ պատահում է պահարուին, հետո պատահում է նաև ձեզ։ Եթե նրանք թալանվում են, դուք էլ եք թալանվում։ Այն սովորաբար նաև կրճատում է կրիպտոարժույթի օգտագործումը եւ փոխարեն է ձեր եւ ձեր գումարների նկատմամբ պարտադրում է վերահսկողության հին եղանակներ։ Նրանք ցանկանալու են իմանալ, թե դուք ով եք եւ ինչի համար է ձեզ գումարն անհրաժեշտ։ Կրիպտոարժույթը առանց թույլտվություն է։ Ինչու թողնել այս ուժը եւ թույլտվություն խնդրել ձեր գումարն օգտագործելու համար։ Ավելորդ սխալ է զիջել ձեր նոր նվաճած ազատությունը։ Փոխարենը ինքնակրթվեք, եղեք համարցակ եւ սովորեք ինչպես գործադրել ձեր ֆինանսական անկախությունը։ Այնպիսի իրավիճակներում, երբ այլ տարբերակ չունեք, բացի պահարության ծառայություններից օգտվելուց, սահմանափակեք ձեր ազդեցությունը նրանց նկատմամբ։ Ձեր ամբողջ գումարը մի պահեք պահարոյի մոտ եւ թույլ մի տվեք, որ նրանք ձեր գումարը պահեն ավելի երկար, քան անհրաժեշտ է։ Կրիպտոարժույթի պատմությունը փոխաբերական իմաստով ծակուցրիվ է այն մարդկանց մարմիններով, ովքեր ալարկոտության ու անբարթավանության պատճառով անտեսել են այս զգուշացումները։ Մի եղեք այս մարդկանցից մեկը։